Հանուն հոր եւ որդվո եւ հոգուին սրբո ամեն հայր մեր որ հերգինս ես սուրբ եղիցի անուն քո եկեսե արքայություն քո եղիցին գամ քո որբես հերգինս եւ հերգրի ըզհաց մեր հանաբազոր դու մեզ այսօր եւ թող մեզ զբարդիս մեր որբես եւ մեկ թողունք մերոց բարդաբանած եւ մի դանիրս մեզի փորձություն այլ բրգյաս մեզի չարեն զիկոյ արքայություն եւ զորություն եւ բարք հավիդյանս ամեն Իմաստություն հոր Հիսուս դուր մեզ իմաստություն սպարիս խորհել եւ խոսել եւ գործել առաջիկո համենայն ժամ իչար խորհրդոց իպանից եւ իգործոց բրգյաս մեզ եւ որմյա քո արարածոց եւ մեզ բազմամեղածս ամեն Բարի եդ միջորես իրելի ավադացիալներ այնպես ինչպես միշտ այսօր եւս եկեք բարդ տանք Աստուծո այս գեղեցիկ առիթին այս հաղորդաշարի ճամփով իր խոսքը լսելուն իր ներգայությունը վայելելու, իր հայրական սեր և հոգացությունը մեզ մեր յուրականչուրին նկատմամբ։ Եվ ամեն շաբաթ այս հաղորդաշարի ճամփով Աստված իր ցայնը գուզել լսելի դարձնել մեզ մեր յուրականչուրին։ Փավ է, որ մեր ականջները փանանք ու շատրությամբ մտի գնենք, որտև այնպիսի ցայներ կան մեր շրջապատը, որ կփորձեն նաև խանգարել բահմը, կփորձեն նաև մեր շեղել այն գեղեցիկ ցայնեն, որ Աստված գուզե խոսագից թարնալ եւ մարդ իրեն խոսակից դարձնել եւ թող որ իրավես այս հաղորդաշարերը արիտ ըլլան մեզ մե յուրականչուրին ոչ թե միան լսողներ լալու այն նաեւ լսելը հետո արիտը ստեղծելու ասո հետ խոսելու այնպես ինչպես խոսեցավ արիթո մաթամին այնպես ինչպես արիթոմը խոսեցավ գայենին եւ այդ թեպքն է որ մենք հավասիկ անցնող շաբաթ եւ այսօր նաեւ իբրև շարունակություն պիտի տեսնենք այն երկու եղբայրներու միջև գայեն եւ ափել որոնք երկուքը իրենց լավակույնը ընծայեցին Աստուծո բայց հարցը սակայն գայանար ոչ թե լավակույնի մեջ այլ ինչպես ընծայելու մեջ ինչպիսի դրամատրությամբ ինչպիսի դիդումով ինչպիսի սրտբաց ինչպիսի անգերձությամբ որտեղ վերջ վերջո շատ լավ գիտենք սիրելիներ որ Աստուծո ուզածը ընծան չէ նվերը չէ այնքան որքան դվողին, ընձայողին դրամատրությունը։ Այնպես ինչպես Դավիթ մարգարեն պիտի էսե 51-րդ Սամոսի մեջ, եթե թուն զոհ ուզեիր, պիտի մատուցեի գսե, բայց քու ուզած զոհըդ զղջումնալից այն սիրդը, այն հոգին է։ Եվ անորավա Պողոս Արաքյալը գի հիշեցնե իր հավատագիցներուն եւ գսե, ձեր հոգիները ընձայեցեք, որպես անուշահոտ խունգ, անուշահոտ այսպես ասած ընձա ասո զոհասեղանին։ Հետևաբար գայենի եւ ափելի բարականալ նույններ սիրելներ։ Ճիշտ է իրենք երկուք իրենց լավագույնը ընձայեցին, բայց դերը գսե ափելին ընձան ընդունեց, բայց գայենինը ոչ։ Եվ ահավասիկ այդ վիճակն է, որը ստեղծվեցավ գայենի կյանքի մեջ, գայենի այդ հոգեբանության մեջ, եւ դերը այսպես կսե իրեն. Ինչու փարգացար։ Ինչու հարգացար եւ մանավանդ ինչու երեսդ գախեցիր որտեղ ճիշտ այս վիճակն է որ բաճար պիտի դառնա նաեւ որ ու ինչ փանի եթե ոչ գայեն այսական պիտի ծրագրե պիտի մտածե ինչ անելու եթե ոչ իր եղբայրը սպանելու համար եւ ճիշտ այս վիճակը գանխեց դերը ասված գայենին ասելով զգուշ եղիր եւ հատվածը որ մենք անցյալ շաբթուն տեսանք եթե աղեկ ընես ընդունելի պիտի չլա միթե Բայց եթե աղեկ չնես, մեղքը թրանը քող բարգած է, եւ անիգա քեզի պիտի հնազանդի, եւ թուն անոր պիտի իշխես։ Ահավասիկ տեսեք սիրեներ, մեկ թեպքը մյուս թեպքին հաջորդող այդ արիտն է, որ կստեղծե։ Այդ փարգությամբ լեցված վիճակն է, որ եթե երբեք չկարողացավ գայենը հաղթահարել այդ վիճակը, այդ փարգությունը իր մեջ պիտի արտնա մեկ այլ ուրիշ երևույթը՝ թշնամությունը։ Եվ տեսեք երկու եղբայր Վերջիվերջո ինչ բանի արդյունքն էր, որ գայենը որոշեր իր եղբայրը սպանել, եթե ոչ ադելությունը թրթող այն թշնամանքը, թշնամությունը, որ մեկ քայլ հետո ուրիշ բան պիտի չնա, եթե ոչ սպանությունը։ Անորամալալ անցած շաբթուն հիշեցինք, Դավիթ մարգարեին գոմի ասված այն խոսքը Սամոսի ճամփով. «Փարգանայք, եթե հանգարց պատահեցա, որ փարգացաք»։ Ասկուշ եղեք, որ չմեղանչեք, որտեվ այդ փարգությունը սիրելներ մեզ գրնադանիլ այնպիսի երևույթներու, ուր մեր մեջ խորանա մեղք հասկացողությունը, մեր մեջ խորանա առավել եւս այն թշպախտ վիճակը,
որում պիտի մատնվի մարդ արարած ինք, եւ մեզ պիտի տանի թեպի մեղք, եւ դերը այդ է, որ գսկուշացներ գայենին, եւ գսեր, զգուշ եղիր, մեղքը թրանը արչեւը քնածած բարգած, որ գնշանակե, այնտեղ է, գսպասե գարձեք, գսպասե բարձապես, որ թուրը փանա գայեն, եւ ներս մտնե, եւ այս պատկերավոր երևույթը, որ մեզի կներկայացնես, սրանը ուրիշ բան չէ, որ գնշանակե այնպես, ինչպես վիդեսեր Արաքյալը Պետրոս, չարը, մեղք հասկացողությունը որպես ինչպիսին կներկայացնե, իբրև արույց շուրջդ կթարնագսե, եւ գմռնչե, եւ իր որսը կփնտրե, եւ հետեւաբար տեսեք, գայենը ունեցավ այդ վիճակը, փարգության վիճակը, բայց եթե երբեք ամիջապես անդրադառնար, ամիջապես դեղի չդար, արիջ չդար այդ մեղքին, որ դրան արժե բարգաձեր, միլի չներ այն, ինչ որ պիտի կատարե արդեն, որտեղ եթե երբեք մտքի մեջ դրած էր, եւ որտեղ ամբողջ աշխատանքը հետեւյալն է սիրելներ, այնպես ինչպես Քրիստոս պիտի սորվեցներ Մատթեոս ավետարանիչի մեջ, երբ որ պիտի ուսուցաներ այն գյանքի գերբը, ինչ որ իր աշակերտները եւ յուրաքանչյուր հավատացյալ, որ պիտի աշակերտի Քրիստոսի, անցյալին ցեզի ըսված է, մի ըսպաննեք, բայց ես ցեզի գսեմ այսպես, անցյալին ըսված է, մի շնակ, բայց ես ցեզի գսեմ այսպես, որ կնշանակե, մինչև այնտեղ հասնիլը Քրիստոս կգանխե, արիտ ու գուդա այդ գանխումին, որպեսի մինչև հոն չհասնի բարական, եւ գսե, եթե երբեք մտքիդ մեջ որոշեցիր, մտքիդ մեջ մտածեցիր, խորհեցար այդ մասին, արդեն իսկ գադարած եղար գսե այդ արարքը, որտեղ վերջ ի վերջո այդ արարքը սիրելներ ուրիշ բան չէ, եթե ոչ մտածվածին, ինչ որ մտածեցի, ինչ որ խորհեցա, վերջին հանգրվանն է, այլ խոսքով բդուղն է այլևս, արդյունքն է այլևս այդ բոլորին, եւ հետեւաբար երբ որ փարգությամբ լեցուներ գայենը, եւ այդ փարգությունը զինք տարա մինչեւ թշնամություն, մինչեւ ադելություն, եւ հիմա այլևս ուրիշ բան չմնար, եթե ոչ քաղելու բդուղը, եւ ինչ դարձավ այդ բդուղը, եթե ոչ սփանել իր եղբայրը ապել, բայց հարցը այստեղ չվերջանար, այլ հարցը դակավին կշարունակվի, որտեղ հաջող մենք այնպես մը կգարձենք, որ ամեն ինչ կատարեցինք, ովևէ մեկը չտեսավ, ովևէ մեկը չլսեց, բայց Սաղմոս 2:2 այսպես կսե սիրելներ, ով անմիտ մտածե, այն աչքը, որ քեզի դրված է, ով որ դվավ, միթե ինքը չի տեսներ, այն ականջը, որ քեզի դրված է լսելու, միթե ինքը չի լսեր, հետևաբար հաջող այնպիսի բաներ գրնանք ընել սիրելներ, ուր գսկսինք մտածել եւ ասել, արդյոք ով տեսավ, արդյոք ով լսեց ընդհակարակը, եւ ահա վասիկ հատված գուկա մեզի հիշեցնելու եւ ներկայացնելու, գայեն եւ իր եղբոր ապելի հետ խոսեցավ, երբ անոնք թաշտի մեջ էին, գայեն իր ապել եղբոր վրա ելավ եւ սպաննեց, դերը գայենին ասավ, ուր է եղբայրդ ապելը, չեմ գիտեր, միթե ես եղբորս բահաբանն եմ, դերը ասավ, ինչ ըրիր, քու եղբորդ արյան ցայնը քեդնեն ինձի գփողոքե, թուն անիձյալը լաս երգրեն, որ իր փերանը բացավ եղբորդ արյունը քու ցերկետ ընդունելու, երբ երգիրը մշակես, այսուհետև իր արդյունքը պիտի չդա քեզի, երգրի մեջ աստանթական ու թափառական լաս, գայենը ասավ դիրոջ, իմ մեղքս թողություն գտնելու չափեն ավելի մեծ է, ահա զիս այսօր երգրի երեսեն վրընդեցիր, ու ես քու երեսետ պիտի բահվդիմ, ու երգրի մեջ աստանթական ու թափառական պիտի ըլլամ, եւ պիտի ըլլամ այնպիսին, ով որ զիս գտնե, զիս պիտի մերցնե, եւ դերը ասավ անոր, ուրեմն ով որ գայենը սպաննե, անգե յոթնաբադիկ վրեժ առնվի, դերը նշան մտրավ գայենին, որբեսի զանիգա գտնող մեկը չմերցնե զանիգա։ Քանի մը ճշմարտություններ է, որ մեզի կփոխանցվի, առաջին, մենք հաջող կգարձենք, որ մեր ըրածին, գադարածին ոչ լսող գա, ոչ տեսնող, ընդհակառակը ահա վասիկ հատված գուկա ասելու, տեսնող եւ լսող գա, եւ այս բարակային աստված ինք, մանավանդ աստված որպես արդարաթադը, մեկը, որ իրավունքը պաշտպանողը,
Եվ այսօր մենք կապրինք այնպիսի ժամանակահատվածը, որ իրապես մարդկությունը թուրս եկած իր մարդկութեն են, գոդորածի, հալածանքի, ըսպանության, տարբեր-տարբեր տեսակի ոճիրներու եւ բահ մգուկանք հարց տալու. Ով է պաշտպանը այս անդերին ու անդիրականին? Ով է, որ պիտի պաշտպանի այս բոլորի իրավունքը? Ով է, որ պիտի պահանջի անոնց արյան կինը? Եվ հարց կուտանք։ Եվ ավսիկ Աստվածաշունչ մատյանը գուկա մեզի հիշեցնելու, որ արարիչը ինքն իսկ է, որև այսօր սիրենը որքան ալ փորձենք մեր մարդկային դրամապանությամբ, մեր մարդկային, այսպես ասած, ջիկերով և կարողություններով և գիտությամբ կամ զորությամբ կամ իշխանությամբ կամ հեղինակությամբ, որքան ալ փորձենք իրավունքները պաշտպանել, բայց արդարացի չեն այդ բոլորը, արդար չեն այդ բոլորը, ինչու, որտեղ մենք արդար չենք, մենք կատարյալը չենք, մենք կփորձենք մեր մարդկային դրամապանությամբ, եւ նույն վիճակն է, որ հայտնություն Հովհաննու գրքի մեջ մեզ գհիշեցնե եւ գսե, մինչեւ երբ դեր ցայն մը լսեցի գսե արաքյալը, զոհասեղանի մը տակ արյան ցայն, որոնք գփողոքեին եւ գսեին, մինչեւ երբ պիտի սպասես ու մեր արյան վրեժը երբ պիտի լուծես, այլ խոսքով երբ մեր իրավունքը, ով պիտի պաշտպանի մեր իրավունքը, ով պիտի գանկնի մեր գողքին, իբրև արդարը մեր իրավունքը պաշտպանելու համար, եւ ահավասիկ դերը գսե, Գայեն, ի՞նչ է քո այս ըրածդ, ո՞ւր է քո եղբայրդ, եւ այսօր սիրելներ, երբ որ եղբայրը սպանություն դեղի ունենա, եղբայրները միանանոնք չեն, որոնք նույն հորմեն եւ նույն մորմեն ծնած են, այլ նաեւ եղբայրներ են մարդ արարածը իրարու, որտեղ վերջիվերջո ստեղծիչը մեկ է, Աստված ինք, եւ այսօր որքանով կհետաքրքրվինք մեր նմաններուն եւ դակավին չհաշված մեր հարազատներուն, եւ սակայն Գայենի նման նույն պատասխանը կուտանք, միթե ես եղբորս պահաբանն եմ, միթե եղբորս բահագն եմ ես, արդեն իմ մտահոգություններս ինձի բավարար են, իմ նեղություններս, իմ դժվարություններս, եւ ահավսիկ, երբ որ սպանության մասին է, Քրիստոս կսե, սպանությունը այն չէ միայն, որ արյունը պիտի թափեմ, այն նաեւ սպանություն է, երբ որ իմ նմանիս հոգի գորուստին պատճառը պիտի ելնամես, եւ այս իմաստով Գայեն, երբ թեմ հանդիման կգտնվի Աստծո հետ, գսե ալ ինչ մնաց, ով գնազիս ազատել իմ այս մեղքես, եւ որբեսի նաեւ, տեսեք, սպանությունը չշարնակվի, եղբայրը սպանությունը չշարնակվի, որովհետեւ Գայենը գիտե, եթե մեկը կդավ զիս սկսե, զիս պիտի սպանե, որը մարդկային դրամապանություն դեպի այդ ուղղությամբ կերտա, եւ դերը գսե նշան մտրավ Գայենին վրա, ով որը սպանե Գայենը, յոթ նաբադիկ պահանջվի անգի արյան կինը, որ գնշայք գասեցնելու համար, եւ այսօր սական ի՞նչ է վիճակը, ընդհակառակը, եղած է այնպիսին մարդ արարածը, արյան քինով ըլլալու վիճակը գարձեք, որքան արյունը գտեսնենք ուզե ավելին, եւ այս բոլորը մեզ գտնեն այնպիսի վիճակի մեջ, ուր մարդը ցույց կտա, որ մարդ արարածը որքան հերու է իր արարիչեն, եթե բար աղոթենք եւ Աստծուց մեն խնդրենք, որ Աստված ինքը խաղաղություն դա, Աստված ինքը իմաստությունը դա, մարդուն գիտակցությունը դա, որ ո՞ւմ մարդ արարած, թուն որ ցերկ կերգարես, գյանքը խլելու այսինչին կամ այդ ինչին, ֆիզիկապես կամ անոր հոգի գորուստին պատճառ կդառնաս, բահ մը գանք ար, մտածի երածիդ մասին, որտեղ որու որ ցերկ կերգարես, անալ քեզի պես արարած է, ստեղծված արարիչին իսկ կողմէ, հետևաբար անոր դերը հու դերըդ նույն ինքն արարիչը ինքն է, աղոթենք, որ այս եղբայրը սպանությունները վերջ տրվին, որտեղ Աստված սիրելներ, երբ որ մարդը ստեղծեց, բոլորին արի տվավ ճաշակելու, վայելելու բոլոր բարիկները, այդ բարիկները ոչ իմն են, ոչ քոնը, այդ բարիկները Աստծո կողմէ դրված բարգևներն են մարդ արարածին,
յուրականչուրին։ Թող Աստծո ողորմությունը, սերը, խաղաղությունը մեր բոլորին հետ լինի։ Այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։